Տիկին Գալյան, մի քանի հարցեր։ Առաջինը, զեկույցի 14-րդ էջում այսպիսի միտք կա. Եվրոխորհրդի հետ Չիրագովի եւ այլք ընդդեմ Հայաստանի մի հետ վճռի շրջանակներում մայիսի 23-ին արդարացի փոխհատուցման վճարման մասին փոխըմբռնման հուշագիր է ստորագրվել։ Եթե տիրապետում եք, խնդրեի մեկնաբանեք ինչ հուշագիր է, ինչ է սա իրենց ներկայացնում։ Երկրորդ հարցը վերաբերում է դատապարտյալների եւ կալանավորված անձանց հատվածին, որտեղ դուք նշեցիք, որ այս պահին 70, հավանաբար նկատի ունեք տարվա վերջին, որը զեկույցի մեջ է, բայց այս պահին, որտեղ զեկույցում ասում է տարեվերջի դրությամբ, այսինքն թիվը փոփոխության չի ենթարկվել։ Տարեվերջի դրությամբ վերջին 5 տարվա մեջ առաջին անգամ դատապարտյալների թիվը 70-ով ավելի է եղել կալանավորված անձանց թվից։ Սա զեկույցի 80-րդ էջն է։ Բայց դուք նշում եք, որ միջին օրական հաշվարկով քրեակատարողական հիմնարկներում պահվել է 2804 անձ, որոնցից 1360 դատապարտյալ, իսկ 1444-ը կալանավորված։ Այսինքն նորից տարվա միջինով կալանավորվածների թիվը ավելի շատ է եղել։ 1360 դատապարտված է եղել, 1444 կալանավորված։ Խնդրեմ, որպեսզի այս հարցին ավելի հստակ պատասխանեք, այնուամենայնիվ ի՞նչն է պատճառը, որ այս համամասնությունը շարունակում է տարեկան կտրվածքով մնալ, ոչ թե ստատիկ պահի դրությամբ, այլ տարեկան կտրվածքով։ Հաջորդ հարցը, նախ ասեմ, որ շատ կարևոր է, այստեղ զետեղել եք Սևան, Վանաձոր եւ Արտի քրեակատարողական հիմնարկներում վերանորոգվել եւ հիմնվել են զոդման եւ մետաղապլաստե դուռ պատուհանի արտադրության նոր արտադրամաս, դասասենյակներ, ձեռք են բերվել նոր սարքավորումներ, ինչը զբաղվածության տեսակետից նաեւ հետագայում սոցիալական կյանքում ինտեգրվելու առումով չափազանց կարևոր է, բայց խնդրեի, որպեսզի այս մասով մի քիչ ավելի լայն ինֆորմացիա տաք, ինչ է հավելյալ նախատեսում, որպեսզի դատապարտված անձինք իրենց աշխատանքային եւ ստեղծագործական ունակությունները այս ոլորտներում կարողանան ավելի ընդլայնել։ Մեկ այլ հարց վերաբերում է ուրեմն հետեւյալին. Բազմաթիվ են դեպքերը, երբ քաղաքական հայացքներով պայմանավորված անձինք ազատվում են աշխատանքից կամ սպառնալիքներ են հնչեցվում այդ անձանց աշխատանքից ազատելու համար։ Դուք որպես արդարադատության նախարար ինչպես եք վերաբերում այս երևույթներին, խոսքը գնում է հատկապես հանրային ծառայության մեջ ներգրավված անձանց, որոնք իրենց քաղաքական հայացքներով կամ իշխանությանը ոչ հաճելի պահվածքի պատճառով ստանում են նման սպառնալիքներ կամ աշխատանքից ուղղակի ազատման հրամաններ։ Եվ մեկ հարց, պայմանավորված ընտրական տարի է, բայց եթերում հնչում են արտահայտություններ, այդ թվում նաև գործադիր իշխանության ղեկավարի կողմից, հնարավոր կամ ավելի ճիշտ հնարավոր չէ, նույնիսկ հաստատապես պատերազմ լինելու մասին, եթե այսօրվա իշխանությունը մեծամասնություն չլինի հունիսի 7-ի ընտրությունների հիման վրա։ Ձեր կարծիքով, արդյոք սա ինքնիշխանության դեմ ուղղված վերբալ հանցագործություն չէ։ Շնորհակալ եմ։ Մի հարց էլ կար, զեկույցի մեջ բավական մեծ տեղ է հատկացված դատախազության կողմից իրականացված գործողություններին։ Որպես կառավարության անդամ, ինչպես եք վերաբերում այն հարցին, կառավարության զեկույցը ինչ կապ ունի դատախազության զեկույցի հետ։ Դատախազությունը առանձին զեկույց ներկայացնում է։ Ի դեպ, այստեղ Ուզում եմ այս հատվածը մի հատ ընթերցեմ, որ դուք էլ. 2025 թվականի ընթացքում Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը նախաձեռնել է 157 ուսումնասիրություն եւ այլ եւ այլն։ Սա ի՞նչ կապ ունի կառավարության զեկույցի հետ։ Եւ դրա վերևի պարբերությունը, 78 էջի մասն եմ խոսում, խնդրում եմ նայեք, ասում է. ուսումնասիրվել են 13 պաշտոնատար անձի, ինչպես նաև նրանց մերձավոր ազգականների անվամբ հաշվառված անշարժ եւ շարժական գույքերի ձեռքբերման օրինականությունը, դրամական միջոցների շրջանառությունը, ինչպես նաև իրավաբանական կազմակերպությունների մասնակից հանդիսանալու հանգամանքը։ Ո՞ւմ կողմից է ուսումնասիրվել։ Ինչպես։ 13։ 78 էջն է։ Եվ սա կապ ունի կառավարության հետ։ Ուզում եմ կապը հասկանամ։ Թե նորից դատախազություն, քննչական մարմինների աշխատանքն է ներկայացվում այստեղ։ Որքանով է տրամաբանական, որ կառավարությունը ինքնավար այս մարմինների աշխատանք ներկայացնում է այստեղ։ 13-ը որ պարբերությունն է, պարոն Մինասյան, կասեք։ Վերջից, նախավերջին պարբերությունը 2025 թվականի պարբերություն, որ սկսում է, վերջին նախադասություն։ 78-ի վերջում չգտա ես տենց։ Դե ամբողջ, հա։ Այս վերաբերում է ոչ թե դատախազության, այլ ենթադրում եմ իրավապահ մարմինների աշխատանքին, ընդ որում ԱԱԾ-ին է հղում արվում, բայց ես ընդհանուր ձեր հարցին անդրադառնալով ասեմ հետևյալը։ Կառավարության ծրագրում որպես թիրախային կետ նախատեսված է ապօրինի ակտիվների վերականգնումը, եւ այդ առումով հանձնառություն ունենք գործընթացի ուղղությունը նախանշելու, օրենսդրական հիմքեր ստեղծելու, դրանք կատարելագործելու հետ կապված։ Ու քանի որ կառավարության ծրագրում հստակ կետ կա, ուղղակի ես հիմա ձևակերպումը չեմ հիշի, բայց ապօրինի ակտիվների շարունակական վերադարձի մասով ստանձնել ենք պատասխանատու հանձնառություն, մենք ներկայացնում ենք, թե ինչ է արվել մեր պետությունում։ Եվ եթե մենք չորդեգրեինք այն քաղաքականությունը, որ պետք է մշակենք, օրինակ, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ օրենսդրությունը, դա տեղի չէր ունենա այն մասով, որ տեղի է ունենում այսօր։ Կոնկրետ, եթե խոսում ենք ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին, եւ այս բոլոր տվյալների ներկայացումը հետապնդում է հենց այդ նպատակը, որ քաղաքացիներին ներկայացվի, թե ինչ պրոցես է տեղի ունեցել մեր երկրում, եւ այդ պրոցեսը տեղի է ունեցել այն պարզ պատճառով, որ կառավարությունը ստանձնել է պարտականություն, որպեսզի այդ պրոցեսի իրավական հիմքերը լինեն եւ այդ պրոցեսի իրավականությունը ապահովվի անխոչընդոտ լինելու համատեքստում։ Սա ձեր հարցի պատասխանն է, եւ ես կարծում եմ, որ այս տվյալները այն տվյալներն են, որ առհասարակ պետք է տեղ գտնեն կատարողականի ամփոփման տրամաբանության մեջ, որպեսզի մեր քաղաքացիները տեսնեն, թե ինչպես է պրոցեսը տեղի ունենում, ինչ ակտիվությամբ, ինչ պետք է սպասել նաև ապագայում։ Ինչ վերաբերում է ձեր մյուս հարցերին, հարցերի հերթականությունը կարող եմ խառնել, կարծում եմ, որ դա խնդիր չի ստեղծի։ Դատապարտյալ կալանավոր թվի հարաբերակցության հետ կապված, ճիշտ եք, 70-ը վերաբերում է տարեվերջի տվյալին, բայց այդ թիվը ըստ էության չի փոփոխվել գրեթե կամ գրեթե չի փոփոխվել նաև այս պահի դրությամբ։ Մենք տատանվում ենք 60-ից 70-ի սահմաններում, բայց մյուս թվական տվյալները, որ դուք ներկայացրիք, մուտքի ու ելքի համադրության տվյալներին է վերաբերում քաղաքացիների քրեակատարողական հիմնարկներ։ Ես պետք է նշեմ, որ միջինում տարեկան 5000 մարդ մուտք է գործում եւ դուրս է գալիս քրեակատարողական հիմնարկից։ Այսինքն մեր վատ բառ եմ ասում, կամ հոսունություն ասենք, կամ շրջանառությունը այդքան է ըստ թվական տվյալների, եւ եթե դուք միջինացված տվյալները նայեք, այո, այս պահի դրությամբ դատապարտյալների թիվը ավել է լինելու, բայց մենք խոսում ենք ստատիկ տվյալների մասին, այսինքն այս պահի դրությամբ կամ կոնկրետ պահի դրությամբ դատապարտյալների թիվը բարեբախտաբար ավել է կալանավորների թվից, եւ ես կրկին ուզում եմ շեշտադրել այն հանգամանքը, որ վերջին 5 տարվա ընթացքում սա առաջին անգամն է եւ նշանակում է, որ մենք ճիշտ ուղղությամբ ենք գնում այն առումով, որ դատական ակտերը կայացվում են ավելի արագ ընթացակարգով եւ արագ տեմպերով, եւ դա է պատճառը, որ կալանավորների թվական նվազում ունենք։ Իհարկե, պատճառներից մեկն էլ գուցե այն է, որ այլընտրանքային խափանամիջոցները իրենց ծավալով շատ-շատ ավելի շատ են կիրառվում դատարանների կողմից, քան կալանք խափանամիջոցը, ու մարդկանց մոտ տպավորություն է, որ կալանք խափանամիջոցի ծավալները ահռելի են, բայց իրականության մեջ այդպիսի երևույթ չունենք։ Տնային կալանքում գտնվող անձանց թիվը 900-ից ավել է, վարչական հսկողության ներքո գտնվող անձանց թիվը 700-ից ավել է, էլ չեմ խոսում այլընտրանքային այլ խափանամիջոցների մասին, օրինակ, հեռանալու կամ չբացակայելու արգելքի մասին։ Այսինքն դրանց հանրագումարը մի քանի անգամ ավելին է մեր երկրում եւ այդպես էլ պետք է լինի եւ լավ է, որ այդպես է, քան կալանք խափանման միջոցի թվերը։ Հաջորդ հարցի հետ կապված դատապարտյալների զբաղվածության ապահովումը մեր ուշադրության կենտրոնում է ու վերասոցիալականացման ուղղությամբ մի շարք աշխատանքներ ենք իրականացրել։ Մասնավորապես ձեր կողմից նշված քրեակատարական հիմնարկներում ստեղծել ենք զոդման ու կահույքի ուսումնական կենտրոններ, որոնք նաև որպես աշխատանքային կենտրոն են հետագայում ծառայում։ Նպատակը հետևյալն է՝ տալ գիտելիք, որպեսզի մարդիկ անազատության մեջ գտնվող կարողանան տիրապետել աշխատանքային գործիքներին եւ աշխատանքի բուն պրոցեսին, հետո տալ հնարավորություն, որպեսզի իրենք աշխատեն ու ի ուրախություն մեզ պետք է նշեմ, որ մեր խնդիրը ներքին սպառման արտադրանք ստեղծելու ըստ էության հաջողությամբ լուծել ենք ու այս պահին ներքին սպառման արտադրանք արտադրվում է հենց այդ քրեակատարական հիմնարկներում, խոսքը պահարանների, տեսակցության սենյակների, սեղան աթոռների եւ կահույքի այլ տեսակների մասին է։ Իսկ զոդման աշխատանքները մենք զուգակցված ենք անում, այսինքն զոդման աշխատանքներ եւ կահույքագործություն ավելի մեծ ծավալով են իրականացվում ու նաև գույքագրում ենք իրականացնում մարզերում հասկանալու համար, թե ինչ կարիք ունի մարզը աշխատանքի տեսանկյունից, այսինքն երկու խնդիր ենք լուծում՝ զբաղվածություն եւ քրեակատարական հիմնարկում եւ պոտենցիալ քրեակատարական հիմնարկից դուրս գալու դեպքում զբաղվածություն ունենալու, եւ այս աշխատանքները պետք է շարունակվեն եւ ընդգրկեն բոլոր քրեակատարական հիմնարկները եւ փորձում ենք մասնավորի հետ երկխոսության արդյունքում բոլոր քրեակատարական հիմնարկներում ստեղծել արտադրական հնարավորություններ եւ ավելի շատ մարդկանց ներգրավել ուսումնական եւ աշխատանքային պրոցեսներին։ Եւ մի շատ կարեւոր հարցի էլ կուզեմ անդրադառնալ, որն անմիջականորեն կապված չէ ձեր հարցի հետ, բայց շատ շատերին է հետաքրքրում։ Պատժից պայմանական վաղաժամկետ ազատելու համատեքստում դատապարտյալների կողմից միշտ բարձրացվում է այն հարցը, որ իրենք ունեն իրենց վրա կախված վնաս հատուցելու պահանջ, որը չեն կարողանում իրականացնել, քանի որ աշխատանքի հնարավորությունները քրեակատարական հիմնարկում բացակայում են, եւ մենք փոխում ենք օրենսդրության տրամաբանությունը։ Այսօր զուգահեռ նախարարական կոմիտեի նիստում քննարկվում է օրենսդրական նախագիծը, որի կարգավորման առարկան հետեւյալն է. եթե բալային համակարգում բալերի միավորման արդյունքում բալը չի հերիքում միայն այն հարցի հետ կապված, որ վնասը չի հատուցել անազատության մեջ գտնվող դատապարտյալը, ապա դատարանը ազատում է տվյալ անձին պատիժը կրելուց, պայման նախատեսելով վնասը հատուցելու, եւ եթե օրինակ դատարանի կողմից սահմանված ժամկետում այդ վնասը չի հատուցվում, ապա ինչպես մյուս պայմանների խախտման դեպքում, այս դեպքում եւս անձը վերադառնալու է քրեակատարական հիմնարկ պատիժը կրելը շարունակելու։ Կարծում եմ, սա շատ կարեւոր քայլ է միտված պայմանական վաղաժամկետ ինստիտուտի կայացմանը։ Ձեր մյուս հարցը վերաբերում էր, չգիտեմ ինչին էր վերաբերում, ինչ որ աշխատանքի աշխատանքի սահմանափակմանը, աշխատանքային իրավունքների սահմանափակմանը, դուք խոսում եք մի երևույթից, որի մասին ես չունեմ տեղեկություններ, բայց հստակ կարող եմ ասել, թե ինչ պետք է անել այդ դեպքերում։ Ինչ կարող եք անել դուք եւ ինչ կարող են անել այն քաղաքացիները, որոնք երբևէ կարող են բախվել նման խնդրի, իհարկե կարող են բարձրաձայնել իրավունքների խախտման փաստի մասին եւ դիմել դատական պաշտպանության իրավունքի իրականացմանը ու գնալ այդ ճանապարհով, եւ եթե կան հանցավոր երևույթներ այդ շղթայի ընթացքում, օրինակ խտրականության արգելքի խախտման հետ կարող է առերեսվել մարդը, ես կառաջարկեմ տալ հանցագործության վերաբերել հաղորդում։ Ավելին չեմ կարող ասել։ Ձեր կողմից նշված մյուս հարցը իրականում հարց չեմ համարի, իհարկե ներողություն եմ խնդրում։ Դուք ասացիք, արդյոք ինքնիշխանության դեմ ուղղված վերբալ հանցագործություն չէ ինչը, այն, որ խոսվում է հնարավոր վտանգների մասին, այսինքն իմ պատկերացմամբ մենք գործ ունենք հետևյալի հետ։ Այս քաղաքական իշխանությունը միշտ շատ անկեղծ երկխոսության մեջ է քաղաքացիների հետ։ Եվ այդ երկխոսությունը միշտ այն ուղղությամբ ու տրամաբանությամբ է գնում, որը որ համապատասխանում է մեր ընկալումներին եւ իրականությանը։ Եվ յուրաքանչյուր կոմունիկացիա քաղաքացու հետ պետք է լինի անկեղծ ու ազնիվ, ու այդ մտքերի արտահայտումը ես չեմ կարծում եւ վստահ եմ, որ հանցագործություն չի, այսինքն չեմ կարծում, որ հանցագործություն է, վստահ եմ, որ հանցագործություն չէ։ Եթե կարողացա ձեր հարցին պատասխանել, շատ ուրախ կլինեմ։ Շիրակովի մասով, ճիշտն ասած, մանրամասներին այս պահին չեմ տիրապետում, բայց ԵԽ-ի հետ մենք փորձել ենք գալ այն համաձայնության, որ մենք պատրաստ ենք մեր կողմից մեր ստանձնած պարտականությունները իրականացնել, բայց այդ նույն համաձայնությունը պետք է լինի նաև երրորդ կողմի կողմից, եւ հետեւաբար ավելի մանրամասն տեղեկություններ ձեզ չեմ կարող հայտնել։ Մենք պատրաստ ենք բանակցել, խոսել, ԵԽ-ի հետ խոսել, նաև տրամադրել այն բոլոր տեղեկությունները, որոնք մենք ունենք այս ակտերի կատարման հետ կապված, եւ պատրաստ ենք նաև ընկալել Եվրոպայի խորհրդին որպես այդ կատարմանն օժանդակող կառույց ինչ-որ առումով, այսքանը։ Արձագանք։ Տիկին Գալյան, աշխատանքից ազատման դեպքերը բավականին շատ են եւ մասսայական են։ Իմ հարցի էությունը նաև նա էր, որ որպես արտադրության նախարար արդյոք անհրաժեշտություն չեք գտնում, որ գործադիր իշխանությունը ոչ միայն պետք է զերծ մնա առանձին նաև անձինք մարմիններ նման վարքագիծ դրսևորելուց, այլ նաև շատ նաև նախ շնորհակալ եմ, որ ասեցիք պիտի բարձրաձայնվի, դուք ինքներդ պարբերաբար բարձրաձայնեք նաև սրա մասին, որ չի կարելի քաղաքական հայացքներով պայմանավորված մարդկանց ազատել աշխատանքից։ Չի կարելի ընդդիմադիրներին բարևելու համար մարդկանց ազատել աշխատանքից։ Չի կարելի ընդդիմադիր պատգամավոր լինելու հիմքով եւ վարած մեքենայի հիմքով, որը գրանցված է իր որդու անունով, այդ մարդուն ազատել աշխատանքից։ Այսպիսի բազմաթիվ դեպքեր կան։ Ես ասացիս նաև իմաստը ոչ միայն հրապարակելն է, բարձրաձայնելն է, նաև իրավունքով սահմանափակված լինելու իշխանության, հանրային իշխանության սահմանադրական պարտավորության առարկայական դարձնելն է։ Անշուշտ, ասում ենք, որ դիմեք դատարան եւ այլ եւ այլ, բայց նաև վարչական մարմինները պարտավոր են այս իրավունքով սահմանափակված լինելու սահմանադրական սկզբունքը առարկայական գործադրեն։ Պատերազմով սպառնալը, տեսեք, ժողովրդավարական ընտրությունները կարող են իշխանության բերել ցանկացած անձի։ Այդպես է, թե այդպես չէ։ Բայց եթե իշխանությունը ասում է, այ դուք եթե ժողովուրդ ընտրեք, չընտրեք մեզ, պատերազմ է լինելու, սա ինքնիշխանության նկատմամբ ուղղված ոտնձգություն է, թե ոչ։ Սա սպառնալիք է, թե ոչ։ Սա հիբրիդային պատերազմի գործողություն է, թե ոչ։ Եվ ի վերջո, գործադիր իշխանությունը գործադիր իշխանության ղեկավարը, ի տարբերություն անգամ ընդդիմադիր ամենաազդեցիկ քաղաքական ուժի ներկայացուցչի, ունի կոնկրետ լծակ, հա։ Եվ եթե դրանց հետո էլ շարունակում է, ասում է 7 տարվա վարչապետ եմ, ես գիտեմ ինչ եմ ասում։ Սա ինչ է նշանակում, որ եթե ՔՊ-ն չլինի իշխանության, ապա պատերազմ է լինելու։ Սա սպառնալիք չէ, սա բռնության կոչ չէ, սա ինքնիշխանության դեմ ուղղված հանցագործություն չէ։ Ես ինչու եմ նաև մի քիչ բանով խոսում, որովհետև ընտրական շրջանում, հասկանում եք, կարող են քաղաքական հայտարարություններ լինել, բայց սա քաղաքական հայտարարություն չէ այլևս։ Ինչպես որ քաղաքական հայտարարություն չի անձին հոգեկան տառապանք պատճառելը, երբ որ ասում է դուք փախածներդ, փախեցիք, փախաք Ղարաբաղից, ինձ էլ մեղադրում եք եւ այլ եւ այլ։ Սրանք բոլորը արտահայտություններ են, որոնք ունեն քրեական օրենսգրքում կոնկրետ հոդվածներ եւ անուններ։ Իմ ասացի նաև նպատակը նա է, որ այս բարձրաձայնումներով զսպենք մենք, զսպենք եւ ժողովրդին, հասարակությանը փոխանցենք ոչ թե վախի միջավայր, վախի ինչ, վախի հնարավոր դրսևորում, այլ նպաստենք, որ ժողովրդավարական ընտրություն տեղի ունենա։ Մյուս հարցը կալանավորվածների եւ դատապարտյալների մասով, ես հասկանում եմ, որ դժվար է վիճակագրական տեսակետից ամբողջացնել, ամփոփել, բայց տեսեք, եթե տենց ենք դիտարկում, այդ դեպքում խնդրեմ, որպեսզի մի հատ վիճակագրություն հանեք, միջին կալանավորվածների թիվը եւ միջին օրական անազատության մեջ գտնվելու տվյալները։ Ընդ որում, այս դեպքում կարող ենք նաև միացնել նաև տնային կալանքն էլ, անազատության մեջ գտնվելու բանով պայմանավորված։ Ես խնդրեմ, եթե հնարավոր, ինչպես, որպեսզի կարողանանք ճիշտ համադրում կատարել։ Ասենք, օրինակ, եթե քրեական հետապնդում է իրականացվել 600 6000 մարդու նկատմամբ, որից 4000-ի նկատմամբ կիրառվել է թեկուզ կարճաժամկետ, 1 ամսով, 2 ամսով կամ 6 ամսով տնային կալանք, հա, մենք կկարողանանք մեկ անձ անազատության մեջ նախաքննության շրջանում տվյալը համադրել, ունենալ, հասկանալու համար արդարադատության համակարգում քրեական վարույթի շրջանակներում արդյունավետության չափանիշը։ Մյուսը, տեսեք, դուք նշում եք, որ քանի որ կառավարության քաղաքականությունն է եղել ապօրինի գույքի մասով եւ ակտիվների հետ բերելու մասով, դուք ստեղ կարող եք ներկայացնել ձեր իրականացրած գործողությունները օրենսդրական նախաձեռնությունների կարգով կամ ինստիտուցիոնալ մարմիններին աջակցելու մասով, բայց վերցնել այդ մարմինների աշխատանքի արդյունքները ներկայացնել կառավարության զեկույցի մեջ, հաստատումն է այն բանի, որ այդ մարմինները գտնվում են կառավարության ազդեցության տակ։ Հակառակ դեպքում թողեք իրենք իրենց զեկույցներն ունեն, կներկայացնեն։ Քննչական մարմինն էլ ունի, հակակոռուպցիոն կոմիտեն էլ ունի, գլխավոր դատախազությունն էլ ունի եւ այլն։ Անձնական տվյալների պաշտպանության մասով շատ լավ է, որ նշեցիք երկու կարևոր միջոցառում այս առումով, բայց տեսեք, որ ասում են, մինչև անձրևը գա, չգիտեմ ում աչքերը դուրս կգա, տես մի հատ ժողովրդական խոսք կա։ Բայց մինչև այդ անձնական պաշտպանության ոլորտում խայտառակ բաներ է կատարում, տիկին Գալյան։ Դուք որպես արտադրության նախարար խնդրում եմ, որպեսզի ձեր համակարգում գործող գործակալությանը մի քիչ ավելի ուժ տաք, հայտնի բառով դուխ տաք, որպեսզի կարողանա այդ բանը պաշտպանի կոնվենցիոնալ իրավունքը, սահմանադրական իրավունքը, օրենսդրությամբ ամրագրված իրավունքը։ Եվ լավ էլ չեմ անդրադառնա այն մեկին։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, տիկին Գալյան։ Շնորհակալություն, պարոն Մինասյան։ Այն, թե ով կլինի իշխանության, որոշում եւ որոշելու է ժողովուրդը, եւ փառք Աստծո, այլևս որոշելու է ազատ ու արդար ընտրությունների հիման վրա։ Ու դա այդպես է, որովհետև դա այլևս փաստագրված է։ Մենք ունենք ազատ ու արդար ընտրություններ անցկացնելու լավ փորձը եւ գնալու ենք նույն ճանապարհով, չշեղվելով ժողովրդավարական այն սկզբունքներից, որոնք այլևս որդեգրված են եւ անշեղելի։ Հիմա արդյունքում ինչ կլինի, կորոշի ժողովուրդը ազատ ու արդար ընտրությունների միջոցով։ Դուք ասում եք, վարչապետն ասել է, որ մեզ չընտրեք, պատերազմ կլինի։ Չէ, ինչի նույն ձևաչափով չենք խոսում, թե ինչ է ասում, օրինակ, ընդդիմությունը։ Ինչ բառապաշարով է խոսում ընդդիմությունը։ Ես չեմ մեջբերի խոսքեր, ես կասեմ, որ վարչապետն ասել է հետևյալը, որ Քոչարյանի, Կարապետյանի եւ Ծառուկյանի ղեկավարած ուժերը որդեգրել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատված խաղաղությունը վերանայելու քաղաքականություն։ Սա նշանակում է, որ նրանք գնում են պատերազմի դուռը բացելու ճանապարհով, եւ սա քաղաքական գնահատական է։ Ես կրկնում եմ, ես չեմ ուզում հիմա ասել ու չեմ էլ հիշի, թե ինչ բառամթերքով եւ ինչ խոսույթով են հանդես գալիս ընդդիմադիր քաղաքական ուժերը, բայց դուք, օրինակ, ինձ ասեցիք, որ ավելի ուշադիր լինենք, ավելի շատ հրապարակենք, թե ինչեր չի կարելի խախտել, ինչպիսի իրավունքներ։ Ես էլ ձեզ առաջարկում եմ, եկեք մենք համատեղ հանդես գանք, օրինակ, շարք սկսենք ես եւ դուք ու մեր քաղաքացիներին եւ քաղաքական ուժերին ասենք, թե ինչ չի կարելի անել։ Այո, օրինակ, չի կարելի խախտել իրավահավասարության սկզբունքը, ատելության խոսք չի կարելի, խտրականությունը մեր երկրում արգելված է։ Օրինակ, դուք ասեք, որ քաղաքացիներին չի կարելի աշխատանքից ազատել պայմանավորված, օրինակ, քաղաքական հայացքներով, ես էլ ասեմ, պաշտոնատար անձանց չի կարելի թիրախավորել պաշտոնատար անձ լինելու հանգամանքով պայմանավորված եւ ատելության խոսքը չպետք է տեղ ունենա մեր երկրում։ Լիովին, այո, չէ, բոլորին պատրաստ եմ միանալ, բոլոր այն նախաձեռնություններին ինքս էլ պատրաստ եմ նախաձեռնել, որոնք միտված են եւ մեր քաղաքացիների իրավագիտակցության բարձրացմանը, եւ նաեւ քաղաքական դաշտում գործունեություն ծավալող մարդկանց հիշեցնելուն, թե ինչ կարող են անել եւ ինչ չեն կարող անել։ Հաջորդ ձեր արձագանքը կապված դատապարտյալների կամ կալանավորների քանակի հետ, ես խոստանում եմ տրամադրել վիճակագրական տվյալներ բոլոր խափանամիջոցների վերաբերյալ, եւ դուք կտեսնեք, որ ազատություն զրկելու հետ չկապված խափանամիջոցները ծավալային քանակով ավելին են, քան կապված միջոցները ազատությունից զրկելու հետ, ու շատ լավ ձեր ասած վարժություններ կանենք, ուղղակի ուզում եմ շեշտադրել մի հանգամանք, որ մեր քաղաքականությունը շարժվում է այն ուղղությամբ, որ մենք հնարավորինս պետք է կրճատենք անազատության հետ կապված խափանման միջոցները, զարգացնելով այլընտրանքային խափանման միջոցները, եւ վիճակագրական տվյալները գոնե թե այս պահի դրությամբ հենց դրա մասին են վկայում։ Եվ զուգահեռ պետք է արագացնենք դատական պրոցեսները, ես խոսեցի արդեն ողջամիտ ժամկետների սահմանման պահանջների մասին, որպեսզի երկար չտևի այն անձանց կալանքի մեջ գտնվելը, որոնք միջդատական վարույթի ընթացքում գտնվում են անազատության մեջ։ Եվ մենք այդ բոլոր խնդիրները իրականում գույքագրել ենք։ Ու բոլոր նախաձեռնությունները վստահաբար միտված են դրան։ Անձնական տվյալների պաշտպանության հետ կապված ուժեղացրել ենք, դուխ ենք տվել, ավելին կադրային փոփոխություններ էլ են նախատեսվում եւ մինչեւ նոր մարմնի ստեղծումը կարծում եմ, որ այս ոլորտում դրական իմաստով շարժ կտեսնենք, այսինքն ինստիտուտի գործելու տեսանկյունից շատ ավելի լավ պետք է սկսի ինստիտուտը գործել։ Այսքանը թերևս ուզում եմ այդ միտքը նորից կրկնել, թե ով կլինի իշխանության, կորոշի ժողովուրդը ազատ ու արդար ընտրությունների միջոցով։